Ողջույն, ողջունում եմ բոլորին, բարի երեկո հայաստանցիներին և բարի առավոտ Ամերիկայում բնակվող մեր հայրենակիցներին, ինչու եմ ասում նշում Ամերիկայում բնակվող, քանի որ մեզ մոտ այսօր հատուկ Coffee Chat է, Coffee Chat 11-րդը և Coffee Chat 11-րդը ես այսօր որոշել եմ անել իմ շատ լավ ընկեր ու գործընկեր SVH տուրիստական գործակալության հիմնադիր Վահիկ Սարգսյանի հետ, ով իր բիզնեսը ծավալում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Կալիֆոռնիայում, Գլենդելում և այսօր շատ հետաքրքիր զրույց է մեզ սպասում, իհարկե սուրճի շուրջ, քանի որ մեր ֆորմատը հենց քննարկում սուրճի սեղանի շուրջ է, ողջույն Վահիկ։ Ողջույն Սամվել ջան, ես եմ բարի երեկո Հայաստան, Երևան և բարի առավոտ, մեր մոտ առավոտյան ժամը 9:20-ն է Լոս Անջելես և ներկայացնեմ գործընկերոջս, դասընկերոջս Business Supporting Center-ի Managing Partner Սամվել Գևորգյանին, որը մոտ 26 տարուց ավելի շատ լավ գործ է անում մեր հայության համար, ես ձեւ ասեմ։ Շատ լավ։ Կաֆես վերցրել եմ Սամվել ջան։ Okay, շատ լավ, այդ կարևոր ուրեմն այդ entrance ticket-ը, հնարավոր չէ առանց դրա անել։ Լավ, Վահիկ, քանի որ խոսելու ենք տուրիզմից, փորձել ենք համատել տուրիզմի այսօրվա իրավիճակը, սպասվող փոփոխությունները, որովհետև այնպիսի մի շրջանում ենք ապրում, որ լուրջ փոփոխություններ են տուրիզմին սպասվում, բայց կուզենայի սկսել հետևյալ հարցից։ Դու երբ եւ ինչպես որոշեցիք մտնել տուրիզմի շուկա։ Մի քանի բառ քո ընկերության ու քո այդ փորձառության մասին տուրիզմի ոլորտում։ SVH ճամփորդական գրասենյակը արդեն 26-27 տարի է, որ կա, բայց չգիտեմ թե ոնց եղավ որ մտամ ճամփորդական գրասենյակի մեջ, բայց որտեղ էր որ մտնեի այն passion-ը, նվիրվածությունը կար, Ամերիկա եկել ես համարյա թե ոչ մի բանի, պետք է մի ինչ-որ բան անես, բայց կար այն նպատակասլացություն, ամեն ինչը կար, որ պետք է դու մի ինչ-որ ձևով ոտքի կանգնես, եւ ստացեց որ ճամփորդական ոլորտն էր, եւ ճամփորդական Սամվել ջան, հիմնականում ասեմ ինչից եկավ, մեր կրթությունը համատեղ մաթեմատիկան շատ ավելի ուժեղ էր, որ մենք իրար հետ դպրոցում սովորում էինք մաթեմատիկայի թեքումով էր եւ համարյա թե ինչ էր որ վերցնեիր, բայց այդ կրթությունը ուրիշ բան էր տվել, մաթեմատիկան ուրիշ բան էր տվել եւ այնեն ստացվեց որ ճամփորդական ոլորտում եղավ աշխատանքը եւ դրա հետ էլ արդեն բերվեց այդ տված ստացած մաթեմատիկան ու այսօր ինչ ունենք։ Իդեպ Վահիկի հետ մենք երկուսով դասընկերներ ենք, դպրոցական դասընկերներ ու մաթեմատիկական կրթություն ունենք, մաթեմատիկական ուղղությամբ դպրոցում ենք սովորել համար Երևանի համար 112 Շահր Շիմոնյանի անվան դպրոցում, ողջունում եմ բոլոր մեր համադասարանցիներին, ովքեր հնարավոր է հետևում են հիմա նաև լայվից հետո են նայելու։ Ուրեմն իսկ որ թվին էր դա։ 93 թվականին եմ սկսել SVH ճամփորդական գրասենյակը։ Շատ հետաքրքիր է։ 93 թվականին, ասո 94 թվականին էլ ես եմ սկսել իմ management consulting business-ը ու համարյա նույն ժամանակահատվածում Արտակարգից ենք։ Ու հետաքրքիր է զուգահեռներ տանել բիզնեսի հետ կապված, տուրիզմի հետ կապված։ Ինչ է հիմա տեղի ունենում տուրիզմի շուկայում, ինչպես կգնահատես հաշվի առնելով 27 տարվա փորձառությունը, նաև այսօր ինչ իրավիճակ կա ընդհանրապես տուրիզմի շուկայում։ Okay, անցնելով 9/11, անցնելով recession, թվում է թե ամեն ինչ տեսանք, ամենադժվար բաները տուրիստական ոլորտում տեսել ենք ու ինչ որ բան մեզի չի վախեցնելու, բայց արյունտես չէ, կան բաներ, որ նորից վախեցնում են, որովհետև անտեսանելի է։ Եթե ինչ որ դառնում է անտեսանելի ու ինչ որ պայքարում ես անտեսանելի մի բանի հետ, դրա մտահոգվածությունը շատ ավելի շատ է։ Եվ այսօրվա դրությամբ այդ բոլորիս քաչ հայտնի համաճարակը, հիմա չգիտեմ, սրա արդյունքները վաղը չեմ իսօր ոնց կասեն, դա իսկականից մրջուն էր, որ ատոմային բոմբ են գցել, թե իսկականից լուրջ հիվանդություն էր, որ պետքա այս քայլերով գնանք առաջ։
Բայց ամեն դեպքում շատ ավելի բիզնեսներ կան եւ երկրների էկոնոմիկաներ կան, որ շատ իմպակտ ստացան սրանից։ Դրանցից առաջիններից մեկը of course ճամփորդական ընկերություններն են, airline-ները, նավային շրջագայությունները, հյուրանոցները, հետո գալիս են մյուս հարակից ուղղությունները, որոնք կապված են դրա հետ եւ կարելի ասել այդ համաճարակը շղթայված է ձև գնում է։ Ու օրինակ ինչպես է ռեակցիա տալիս այդ նույն որ գործակալությունները, տուրիստական ընկերությունները, ավիաընկերությունները այսօրվա իրավիճակին, ոչ թե cancellation-ներ, ամրագրումներ, չեղարկումներ տեղի ունենում, ընդհանուր անորոշությունով, ինչպես են դերակատարները արձագանքում այս իրավիճակին։ Ամեն մի կարելի ասել case-ը լրիվ կարելի է վերցնել անատական case, որովհետև որ airline-ների համարյա թե կարող եմ ասել 90% policy-ները լրիվ տարբեր են, տարբեր airline-ներ տարբեր policy-ներ են առաջարկում, որոշները եթե իրանք չեղարկել են flight-ը credit են տալիս, որոշները refund են տալիս, որոշները միջև անգամ $50 ասենք Lufthansa ընկերությունը $50 ավելի եվրո գումար է վճարում, եթե դու ուզում ես voucher վերցնես, American Airlines-ը միջև այսօր եթե ինքն է չեղարկել թռիչքը քեզ տալիս է full refund, որոշ airline-ներ մինչև 2 տարի credit են տալիս, նավային շրջագայությունները շատ հետաքրքիր բան առաջարկեցին եւ նաեւ all inclusive package-ները շատ հետաքրքիր բան առաջարկեցին, որովհետեւ իրանք ուզում են որ գումարը դուրս չգա իրանցից, գումարը գոնե իրանք մնա իրանց մոտ, որ կարողանան դիմանալ այս դրության մեջ ասեցին, եթե դուք ունեք կոպիտ ասած մեր այդ voucher վերցնեք 125%-ի voucher ձեզ կտանք եւ մինչեւ 2 տարի ժամանակ։ Եթե դուք գնել եք մի բան $1000-ով, $1250 եք ունենալու եւ այն էլ 2 տարվա ժամանակ։ Եվ իմանես ինչն էր հետաքրքիրը, մոտավորապես մի շաբաթ առաջ Norwegian Cruise Line-ը, որ ամենամեծ cruise line-երից մեկն է, եթե վերցնենք 3 հատ major Royal Caribbean-ը, Norwegian-ը եւ Carnival-ը, Norwegian-ի CEO-ն էր խոսում եւ նա ասում էր, որ իրենց հաճախորդության 50%-ը վերցրել այդ promotion-ը, որը շատ լուրջ թիվ է։ Հետաքրքիր է 50%-ը։ Օրինակ այդ տեսանկյունից հետաքրքիր մի հատ այսպեսի հարցն է։ Դու հավանաբար աշխատում ես թե Ամերիկա հայերի հետ, թե ամերիկացիների հետ։ Այո։ Դուք ինչպես են ինչ ռեակցիա են տալիս, ըստ ընդհանուր հավաքական կերպարով վերցրած։ Հայերի մոտ չէ, հայերի մոտ ուզում են հենց այսօր իրանց փողը հետ ստանան։ Ու միջև անգամ չեն ուզում մի քանի օրեր սպասեն, որ հասկանալով ինչ է կատարվում, որովհետև այդ փողը մեր մոտ չի, airline-ների մոտ է, շատ դեպքում կամ ընկերությունների մոտ է, իրանց եթե սովորական policy-ին, սովորական վիճակում տևում էր 2-ից 4 շաբաթ իրանց cancellation-ը եւ գումարը հետ ստանալու, այսօր միջև անգամ 3 ամսից ավելի շատ է տևում եւ վստահել չես, որովհետև ահավոր, աննորմալ մեծ թվով cancellation-ներ ունեն, բայց դրությունը սա է, ոչ մի բան չեն կարող ասենք, բայց մեր մտածելակերպի մեջ ու ամերիկացիների դեռ հսկայական այնց տարբերություն կա։ Հիմնականում մոտ 30 տարի է հիմնական համայնքը կազմավորվել, կարող մարդիկ ասեն 60 թվականից, բայց կարող եմ ասել մոտ 30 տարի եւ դրա հիմնական մասը Հայաստանից եկածներն են, որ մեծ փոփոխություն առաջացեցին այս համայնքում եւ բայց մեր մտածելակերպի մեջ էլ որոշ փոփոխություններ կա, հələ որ ամերիկացի չենք դարել, որ այդ ձև մեծամասնությունը չի մտածում։ Օրինակ Հայաստանում այս վերջերս որ վերջ մի քանի ամսվա ընթացքում մի քանի բյուջետային ավիաընկերություններ մտավ, ավելի ճիշտ Ryanair-ը հասցրեց 1-2 ամիս աշխատել, Wizz Air-ը չհասցրեց նույնիսկ աշխատել, էլի Ryanair-ի հետ կապված այդպեսի ոնց որ cancellation-ների հարցերը բարձրացել, բայց հիմնականում այդ բյուջետայինները տալիս են refund չեն տալիս, այսինքն օպցիա տալիս են refund-ի, բայց վերջում ես օրինակ ունեի Thomson, Մյունխեն պետք է, Մյունխենից պետք է այսօր հետ վերադառնա, այդպես է բանալները, հա։ Ուրեմն, բայց միևնույնն է, refund-ի օպցիա տալիս են, տանում են վեբկայքերում այդպիսի, ուրեմն խուճուշ տեղերով են անցկացնում, որ վերջի չես հասկանում, ուր ես հայտնում, ու վերջում ասում ես, լավ, ավելի լավ է voucher վերցնեմ 1 տարվա, ու 1 տարվա voucher են տալիս, բայց այստեղ մտավախություն կա, գուցե տոմսերը թանկանան, իսկն այն 2 տոմս են, որ ես գնել իմ ֆիքսված գումարով, հիմա կարողանամ 1.5 տոմս գնել։ Օրինակ այդ տեսակետից այդպիսի այսպես ասեմ բաներ կան, տարբերակներ կան, որ հնարավոր է որ տոմսերը, հյուրանոցները թանկանան։
Կարծում եմ մոտավորապես 6 ամսում ոչ, բայց 6 ամսից հետո վստահորեն կարող եմ ասեմ, այո, որովհետև եթե սովորաբար եթե հիշենք 9/11-ից հետո 9/11-ը սեպտեմբեր 11-ը։ սեպտեմբեր 11-ին էր եւ բոլորը վախենում էին թռներին, որովհետեւ ասում էին, օքեյ, terroristներ կան եւ խստացեցին TSA-ները, որ հիշում ես, այդ security, որ անցնում էր security-ով, անվտանգության այդ սիստեմներով էին անցնում եւ տոմսերը միջև անգամ թանկացա, որովհետեւ դրա թաքսերն էլ ավելացան, airline-ների օթակայանների գներն էլ, որ airline-երին charge էին անում տրանս վաճառով, դա էլ մի քիչ բարձրացավ, բայց մարդիկ ավելի անվտանգ էին իրանց զգում, որովհետեւ TSA-ները կային ավելի անվտանգ էին։ Հիմա բացի անվտանգ լինելուց հետո ավելի ապահով ենք թռնելու մոտավորապես մոտ 5-ից սկսած, որովհետեւ United Airlines-ի CEO-ն էր մի քանի օր առաջ խոսում, ասում էր մեր օթանավները հիմա ախտահանում ենք այնպես, ինչպես հոսպիտալներն են ախտահանում։ Եվ ասում են Clorox-ի հետ ասում են պայմանագիր ենք էլ արդեն կնքել։ Եվ այս բաները of course բերելու է գնի բարձրության, ավելի բարձրացնելուն։ Հիմա որոշ airline-ներ full չեն թռնում, ամբողջությամբ չեն թռնում, իրանք middle seat-երը, մեջտեղի տեղերը black են արել, որ ավելի սոցիալական հեռավորության վրա լինեն։ Ինչի՞ թանկանա փաստորեն։ Իմ վստահ պետքա թանկանա, որովհետև ասում են միջև անգամ այն ուղեբեռները, որ դուք հանձնում եք, պետքա դրանք նորից ախտահանվեն։ Եթե սեպտեմբեր 11-ից հետո մարդկանց էլ ասում ենք պետքա օթակայանում լինեք մոտավորապես մոտ 2.5 ժամ առաջ, վստահորեն հեսա մի քանի ամիս հետո պետքա ասենք մոտ 3.5 ժամ առաջ պետքա լինեք, որովհետև դա էլ է առաջացնելու հերթեր եւ առանց ձեռք տալու արդեն ուզում են որ չեքինները որ արում է boarding pass-երի ուզում են առանց հպվելուց այդ ապարատներից դնել իսկ դրանք բոլորը բերելու է որոշակի ծախսերի թանկացումների հա այդ ամեն ինչը իհարկե բերելու է թանկացումների բայց այդ տեսանկյունից եթե նայենք տուրիստի տեսանկյունից տուրիստի վարքագծի behavior-ի տեսանկյունից ինչ փոխվի քո կարծիքով այդ տուրիստի մոտ ժամանակա քաշելու, բայց այսօրվա դրությամբ կարող եմ ասեմ բանակը երկու մասի է բաժանվել։ Մի 50% այսօրվա դրությամբ միշտ հարցնում է թրիշները կան, ինք ուզում է թռնի։ Իր մոտ ոչ մի բան չի փոխվել, ինք ուզում է մեկ օր առաջ թռնի, գնա հանգստանա, մանավանդ այսօր Հայաստան գնացողները ամեն օր զանգ են տալիս, ասում են թրիշները կան, թե չկան, ինչա կատարվում Հայաստանի հետ։ Իրանց համար ոչ մի նշանակություն չունի, այս ինչա կատարվել, ինքը պետքա գնա, որովհետև այդ ձև է իր մոտ էլ դրված, ինքը բան չի։ Մյուս 50%-ի համար դեռ հələ որ ինքը ուզում է հասկանա, ապահով է իր թռնելը, թե չէ։ Կամ գնաց այդ երկիր, հանկարծ ինչ-որ մի բան եղավ, կարող է կարանտինի մեջ լինի, թե չլինի։ Այսինքն սրանց երկուսի բանը կա, բայց կարծում եմ favor-ը այն մարդկանց վրա է, որոնք ուզում են թռնել, որոնք ուզում են գնալ, որովհետև ավելի ռեալ են մտածում եւ այսօրվա օթանավները կամ միջև անգամ հյուրանոցները շատ ավելի ապահով են։ Օրինակ մեր Facebook հաղորդումներում մի քանի շաբաթ առաջ դրեցինք, որ օթանավի ամենակեղտոտ տեղը որն էր, որ այդ սորական այդ սեղանիկները, որ բացվում էր, ամենակեղտոտ տեղը դա էր։ Բոլորը միշտ պատկերացնում էին գեսել, որ պետքա զուգարանը լինի, բան լինի, բայց դուս էր գալի, որ դա էր ամենակեղտոտ տեղը։ Եվ մինչև անգամ ժողովրդին ասում էինք, որ գնում եք թռնելու ամենաառաջինը այդ սեղանները մաքրեք։ Բայց հիմա airline-ները, որ դրել են այս կարգի ախտահանում են եւ իրանք մոտավորապես այդ ամեն մի թրիշտից հետո պետք է ախտահանեն, շատ ավելի ապահով են լինելու։ Եվ դիմակներով պետք է հիմա որոշ airline-ներ կա, իրանք անպայման բան են անում, որ պարտադիր է դիմակներով օթանավի լինեն եւ սպասարկող անձնակազմը նույնպես դիմակներով է լինելու։ Շատ լավ։ Իսկ դու Վագյան անցյալ տարիներին ընդհանրապես քանի տուրիստ եք սպասարկում, ուզում եմ ասել range-ը հասկանամ, հա ծավալը համեմատելու տեղականի հետ։ Ցեք մոտավորապես։ Okay, մոտավորապես անցյալ տարվա վրա երևի ավելի կոնկրետ եմ ուզում, երևի 50,000-ի չափ։ 50,000-ի չափ, հա։ Այո։ Հայաստանի համար բավականին մեծ թիվ է, տուրիստական գործակալություններ կան սեզոնին 1000-ի հասնելուց, դա բավականին լուրջ թիվ է,
իհարկե խոսքը գնում է միջին ու փոքրերի մասին, Ահա, բայց ոչ մեծերի մասին, բայց ամեն դեպքում քեզ մոտ, ասենք Ամերիկայում տուրիստական շուկա տուրիստները ավելի խառն են, քան համատած հայկական տուրիստների հետ, հա։ Դրանք ինչ առանձնահատկություններ ունեն, շատ հետաքրքիր է։ Ամերիկացի տուրիստ ասել ինչ է։ Okay, երբ որ նոր սկսեցի, չէ, բիզնեսը, մարդիկ հիմա հայրի վրա վերցնեմ, հետո կհամատեմ ամերիկացիների հետ։ Մարդիկ ասենք, եթե ուզում էին գնային ճամփորդության, որոշում էին մի 5-10 օր առաջ գնում էին, կամ մաքսիմում մոտ 20-25 օր առաջ։ Իրանց համար այդ ձև էր, այսինքն այսօրը որոշում ենք մի 2 շաբաթ հետո 3 շաբաթ հետո մենք։ Բայց ապրելով այսքան երկար տարիներ հասկացանք, որ ամեն ինչ պետք է պլանավորենք։ Պլանավորելուց պետք է մեր vacation-ներ պլանավորման մեջ լինի։ Մենք պետք է եթե տրվենք vacation, մենք հիմա պլանավորում ենք 6, 7, 8, 1 տարի առաջ։ Եվ ավելի հարմար գներ ենք վերցնում, եւ պլանավորելը դու քո կյանքի մանում ես, օքեյ, ժամանակ դու գնալու ես ստեղ, այնտեղ։ Դա ամենամեծ կարևոր բաներից մեկն է պլանավորելը։ Դե այս երկիրը արդեն մոտ մի 2-300 տարի ավելի շատ աշխարհի ամենաբիզնես մոդելն է։ Եվ մենք այդ բիզնես մոդելի մեջ էլ սովորում ենք, թե ոնց պետք է պլանավորենք։ Եվ դրա հետ եթե համատենք ամերիկացիների հետ, որ քիչ առաջ որ ասեցի, իրանցից 50%-ը կրուզների պարագայում 125%-ը վերցնում էր։ Հələ մենք դեռ չենք վերցնում, որովհետև այսօր երևի ցանկացած ամերիկացի, եթե վերցնեմ 90%-ը, ինքը չի մտածում life insurance ունենա, այսինքն կյանքի ապահովություն ունենա։ Ինքը չի մտածում, որ պետք է անպայման իր կտակը գրի, բոլորին գրի, որ վաղը չեմիսոր իր հաջորդ սերունդը ոչ մի խնդիրներ չունենա, բայց մենք դեռ այդ սովորում ենք հələ։ Շատ լավ։ Հետաքրքիր է ամեն դեպքում այդ տարբերությունների տեսանկյունից, որովհետև պլանավորելը նույն բիզնեսի մեջ է, ասենք ես BAC-ում, Business Support Center-ում շատ է 25-26 տարի շատ բիզնեսմենների հետ են շփվում, որ խոսենք 25 տարի, 20 տարի, 15 տարի առաջ պլանավորման մոտեցումը, գաղափարը դեռ շատ թույլ էր։ Հիմա իհարկե կան ձեռնարկություններ շատ լրջորեն դրա վրա աշխատում են։ Այս պլանավորումը ամեն դեպքում այս ամենաառաջին քայլն է, որ պետք է արվի նույնն էլ տուրիզմի ոլորտում իր արձակուրդը կազմակերպելու տեսանկյունից։ Հիմա մի այսպիսի մի հատ գլոբալ հարց է, ասենք տուրիզմի ոլորտում կան տարբեր դերակատարներ, ասենք տուրիստական գործակալություններ, ավիաընկերություններ, հյուրանոցներ, տրանսպորտային ընկերություններ, ասենք ամբողջ շղթա է դա։ Ինչ որ բան կփոխվի քո կարծիքով, կարող է ինչ որ դերակատարներ դուրս գան այդ խաղից, օրինակ բյուջետային ընկերությունները կմնա, թե չեն մնա ավիաընկերությունները, ինչ փոփոխություններ կլինի այդ կառուցվածքում տուրիզմի շուկայի քո կարծիքով։ Կարծում եմ մեծերը ճնշելու են, որովհետև այս requirement-ները, սրանք որ դրված են արդեն օդանավային ընկերություններ, միջինով եզև ասեմ, բյուջետային ասենք ավիաընկերությունը 40 րոպեից մի ժամ է կանգնում օդակայանում եւ պետքա թռնի։ Այսօրվա դրությամբ ինքը այդ ժամի խնդիրը չուներ, որովհետև այդքան մաքրման վրա ուշադրություն չէին դարձնում, այդքան ախտահանման վրա ուշադրություն չէին դարձնում, իսկ հիմա պետքա դարձնի, ինքը դառնալով էլ արդեն որոշ չափով բյուջետայինից դուրս է գալիս, այդ ավելնորդ ծախսեր է լինելու, որ վստահորեն մեծերը ճնշելու են։ Կլինեն ամեն դեպքում, բայց այսօրվա դրությամբ կարծում եմ մեծերը ամեն դեպքում ճնշելու են։ Ամենամեծ խնդիրներից մեկը դա է լինելու։ Մինչև անգամ ինձ ասեցին, որ էլ արդեն ժուրնալները, որ կար օդանավի ներսում, ժուրնալներ չինելու, ամեն ինչ անելու են, որ ամենակիչ ձևով հնարավորություն տան շփվելու կամ նախորդ ռիսկի նստածը կամ այս ռիսկինը, որ շփվի դարել։ Իսկ բոլորը չի կարա վերջանա, բայց ամեն դեպքում բյուջետայինները խնդիր ունենալու են։ Իսկ տուրիստական գործակալությունների մասով այսօր ամենը դիմանալու հարց է։ Ուղղակի մեծի դեպքում, եթե իր կտուրը մի քիչ ավելի մոտ կոպիտ ասած ավելի լայն է, ինքը շատ ավելի ստացել է դեմեջ, բայց ամեն դեպքում պետությունը եւ այդտեղ վերցնեմ Միացյալ Նահանգների մասին, ինքը փորձում է քեզ տա լոնա փորձում տա հիմնված թե ինչ կարգի դու taxes վճարե պետությանը, դրա հիման վրա է ինքը լոնը քեզ տալիս, որ դիմանաս, ոնց որ մինչև անգամ Airline-ների նահագին բիլիոնների 25 բիլիոնի լոներ տվեց այն պատճառով, որ իրանց աշխատողներին չհանեն, մինչև սեպտեմբեր պահեն, դիմանան։
նույն ձևի ինքը տարածա payroll protection program, այսինքն որ նորից դրանով ինքը ուզում է քեզ օգնի, քո աշխատավորների գումարը վճարես, գոնե դու կարողանաս ոտքի կանգնես, շունչ քաշես։ Այս կողմով կարող ասեմ, որ Միացյալ Նահանգների, այսինքն կառավարությունը փորձում է ամեն ինչ անի, ճիշտ է, դեմեջը շատ մեծ է, բայց գոնե փորձում է քեզ ինչ որ ձևով քո կողքին լինի։ Մի էսպիսի հետաքրքիր հարց կա, թեմա կա մեր մոտ, հիմա շատ այդ թեման ծավալվում, որ սկսում ենք ուզած թե չուզած ուշադրություն դարձնել ներքին տուրիզմին։ Քանի որ ակնկալիքները դրսից բավականին քիչ են, ճիշտ է, արդեն sense կետային ինչ որ ռեզերվացիաներ լինում են Ռուսաստանից, տարբեր տեղերից աշնան համար, տարբեր հյուրատներում, բինգբիներում, հյուրանոցներում, բայց ամեն դեպքում դրանք կետային են, ընդհանուր գլոբալ առումով մեծ ազդեցություն չեն թողել տուրիզմի, դրական ազդեցություն ընդհանուր տուրիզմի վրա այս տարվա ընթացքում։ Ու շեշտը դրվում է ներքին տուրիզմի զարգացման վրա։ Բայց ներքին տուրիզմը հաճախորդը ներքին տուրիստն է, որը հիմնականում սովոր է դուրս գնալ, դրսում հանգստանալ, հա, այն մասը, ովքեր գումարում են ծախսելու։ Ասեք, օրինակ, անցյալ տարի դու Հայաստանում էիր օգոստոս ամսին։ Այո։ Օգտվեցիր տուրիստական տարբեր հյուրանոցներից, այդ value chain-ի, հա, տարբեր դերակատարներից։ Ինչ խորհուրդներ կտաս օրինակ տեղական տուրիստական հյուրանոցներ, գործակալություններ, տրանսպորտային ծառայություններ, հյուրատներ, որպեսզի տեղական տուրիզմի պահանջարկը կարողանան ավելի հստակ բավարարել։ Այսինքն արտասահմանից եկող տուրիստի աչքերով, բայց տեղացու համար հաշվի առնելով, որ հայաստանցի է։ Սա այդ տեսակետից ինչ խորհուրդներ օրինակ կտաս, մի քիչ քո փորձառությունը կիսի մեզ հետ։ Ինքը պետք է շատ ավելի յուրահատուկ ձևով ներկայացնի, որովհետև վստահ եմ մարդիկ կան, որ կարող է ապրում են Երևանում, բայց կարող է մոտավորապես Երևանից մի 100 կիլոմետր հեռավորության վրա մի հատ յուրահատուկ, ասենք գյուղում կամ քաղաքում կամ տրաշրջակայքում մի քարանձավներ, ջրվեժներ, մի եկեղեցիներ կա, որ ինքը երբեք չի ելել, դրան շատ հետաքրքիր ձևին ներկայացնելու, ցուցադրելու խնդիրներ կա։ Ու հիմա կարծես, որ մեկ-մեկ նայում եմ հեռուստատեսությամբ, կան հաղորդումներ, որոնք շատ ավելի հետաքրքիր են փորձում դա ներկայացնել, դա ամենաառաջինն է։ Երկրորդը, of course, խնդիրը, որ մատչելի չեմ ասում մատչելի, բայց երբ որ դու քո ներքին շուկայի համար ստեղծում ես շատ լավ արժեքի ապրանք կամ շատ լավ գումարային ձևով բան ես առաջարկում, ներքին ավտոմատ ձևով դստից եկած իր հյուրին, իր կամ ծանոթին անպայման խորհուրդ է տալու, որ գնա այդ տեղը տեսնելու։ Մինչև անգամ ես մտածում էի, որ երեք էի սա շուրջը մտածում, այս համաճարակի ժամանակ մենք տեսանք, որ քանի որ բանկետ-հոլերը փակ են, անորոշ վիճակի մեջ չեն։ Մինչև սեպտեմբեր կամ մինչև տարվա վերջ բանկետ-հոլերն հարսանյաց սրահներն են, որտեղ մեր մոտ լրիվ ընդունված է, մոտ 200-300 հոգանոց հարսանիքներ են անում 400 հոգանոց, եւ կարծես հարս ու պեսան լրիվ մի բանի վիճակի մեջ են, իրանց երազած օրը չի կանելու։ Առաջել ունեինք, բայց հիմա փորձում ենք ավելի ագրեսիվ լինենք destination wedding-ների համար։ Այսինքն destination wedding-ները, որ գնում են resort area-ները, լողափները, ծովափներում, հյուրանոցներում եւ իրենց հարսանիքը կատարում են այնտեղ։ Ես մինչեւ անգամ հիշում եմ, որտեղ այդ հարսանիքը դու կատարեցիր Իջևանում էր կարծեմ հիշում։ Ենոքա ապագա resort-ը։ Okay, այսօրվա դրությամբ նույն բանը մտածում էի ինչու՞ չէ, եթե ամեն ինչ լինի, նաեւ destination wedding-ը լինի Հայաստանում, աշխատվի այդ ուղղությունների վրա, որ մի հետաքրքիր գյուղում, գյուղական միջավայրում, իրամոտիկ հարազատ ընկերների հետ, որովհետեւ բոլորը հոգրել են շաբլոն եղած ամեն ինչով, էսի մի հատ մի հետաքրքիր յուրահատուկ մի բան կնի, համ մարդիկ կգան, համ 10-15 օրով կգան կմնան, համ էլ այդ 2-3 օրը իրանց համար մի հատ պատմական մի բան ալնելու, հիշելու մի բան ալնելու, կարծում եմ մեր համար էլ մտածելու տեղ է տալիս, այս ուղղությամբ աշխատելու, քանի որ ամեն ձևով ուզում ես Հայաստանի հետ աշխատես ու չես էլ կարող չաշխատես։ Այսօր եթե մեր Facebook հաղորդումներն արել ենք, փորձում ենք մոնտաժը տանք Հայաստանում աշխատող են մարդկանց, որոնք թող իրանք անեն։ Եթե գները համեմատաբար նույնն են, ավելի լավ է թող Հայաստանի մարդը գոնե ձևով դու հասկանաս իրան ես տալի։ Բայց էս էլ է մի ուղղություններից մեկն է, որ մտածում եմ destination wedding-ները
Հայաստանում, այս նման տեղերում։ Անկեղծ նմանատիպ ֆորմատներ արդեն Հայաստանում կան, մի քանի տարի արդեն գործում են, Ռուսաստանից տարբեր տեղեր, Եվրոպայից, Ամերիկայից նույնիսկ գալիս են ու հարսանիքները անում են Հայաստանում, բայց ինձ զգացողությունը ի՞նչն է, ավելի շատ այդ գաղափարը ծագում է, ասենք հարստ ու փեսայի մոտ, հա, ու իրանք սկսում են հետաքրքրել Հայաստանում։ Հակառակ տեսանկյունից աշխատանքը բավականին քիչ է, այստեղ բավականին շատ բան ունենք անելու, որ մենք լինենք պրոակտիվ, մենք առաջարկենք այդ ծառայությունները, այսինքն գաղափարը սերմանենք այն մարդու են հայի ուղեղը ու ոչ միայն հայի, նաև կարող է այլազգիներ լինեն, որոնց հարսանիքը անցկացվի բանում Հայաստանում։ Այդ ուղղությամբ աշխատանքը պրոակտիվության հետ կապված է, մարքեթինգային աշխատանք։ Ուրիշ ինչ կառաջարկեցին ծառայություններ օրինակ, որ տեղական շուկան զարգացնի ներքին տուրիզմի համար, որ դու չտեսար կամ կարող չես տեսել, բայց դրանք կան, բայց ամեն դեպքում որն ես դու ավելի կարևորում այսօրվա պայմաններում։ Ասեմ, որ շատ լավ տեսամ, այսինքն շատ բաներ, որ ես պատկերացնում եի, որ այդ ձև չի, շատ լավ եմ տեսել։ Շատ ուրախ եմ։ Մոտ 50-60 երկրում եղել եմ, ու Հայաստանը տեսամ, որ չի զիջում։ Առաջվա կարող է մոտ 8-9 տարվա, 7 տարվա Հայաստանը շատ էր զիջում, բայց այս անցյալ տարվա իմ Հայաստանը լրիվ մի ուրիշ Հայաստան էր։ Երբ որ առաջի օրը տղայիս հետ իջանք, ճիշտ է, սանդղակը շատ բարձր էի դրել Հայաստանի համար, տեսամ, չէ, մի քիչ այդ սանդղակը պետք է իջացնեմ, բայց այս սանդղակը դրել էի, որ եվրոպական շատ երկրներից ավելի բարձի վրա եմ դրել, որովհետև փոքր է, միշտ ուզում ես բարձի վրա դնես։ Մի քիչ իջացրեցի, տեսա, չէ, այդտեղ չի։ Ամեն ինչը շատ նորմալ հունի մեջ դրված է, սպասարկումը, բանը, մանավանդ որ առաջ բողոքում էին, մարդիկ ասում էին իմ հաճախորդները գնում են Թիֆլիս, մի քանի օր Թբիլիսի էին հետո մի քանի օր ռեստորանները, բաները, այնտեղ ավելի համ մատչելի էր, համ սերվիսի տեսակետից, տեսամ, չէ, Հայաստանը ոչ մի բանով չի զիջում։ Հետո սանդղակը, որ իջացրեցի, ասեցի, չէ, սխալ է, մի քիչ էլ բարձրացրեցի, եւ տեսա, որ չէ, շատ բաներ ճիշտ ուղղության վրա կան, բիզնեսը, երբ որ թողնում ես ինքը իրան բերում է այդ սանդղակին, ինքը իրան բերում դնում է դրան, բայց of course բոլորս էլ անելու բաներ ունենք եւ սերվիսի եւ բոլոր ոչ միտեղ չէ որ մենյուները ասենք երկու լեզու անգլերենը միշտ կար ասենք հայերեն ռուսերենը անգլերենը չկար այսօրվա մեր երեխաները այո իրանք խոսում են հայերեն կարդում են հայերեն բայց ոչ բոլորն են հավատա որ հայերենի հետ կամ այդ բառերը ինչ որ գրված է չեն հասկանում իսկ ավելի ուշադրություն պետք է դարձնենք իրանց վրա իրանք են մեր ապագան մենք իրանց վերելու ենք նույն հարսուպեսայի պարագայում այսօր հարսանիքը destination wedding-ը առայժմս դեռ որոշում են ծնողները այսինքն ծնողների մանր կաթացնելով է լինելու որ երեխաները արդեն ասեն չէ պետք է այս քայլը վերցնենք այս քայլը գնանք նորից գալիս ընտանիքի ամերիկայում ծնողներն են որոշում հիմա այսօրվա դրությամբ ես հայկական destination wedding-ների համարյա որ այսքան որ եղել են կարող եմ ասել մոտավորապես 80%-ը հիմնականում ծնողներն են հենց որ որոշում Շատ հետաքրքիր մեսեջ էր մեր տուրիստական ընկերություններին հայկական ովքեր կենտրոնանալու են destination wedding-ի կամ ասենք բանի հա հարսանեկան միջոցառումներ կազմակերպելու վրա Ձեր մեսեջները ուղղում եք ոչ թե ապագա հարսի եւ փեսային, այլ նրանց ծնողներին։ Քանի որ նրանց ծնողներն են հաստատի որոշում կայացնում։ Կարծես իրանց ծնողների հարսանիքը դա լինի, իրանք իրանց ընկերներով ուզում են ուրախանալ, իրանք մի քիչ սխալ է, ինչ որ բան ասում եմ սխալ է, որովհետեւ այդ հարս ու փեսայի ուրախությունն է, բայց այսօրվա հարսանիքներում էլ որ գնում ես, տեսնում ես հարս ու փեսայի ընկերները մոտավորապես մոտ 30-40 հոգի են, 300 հոգուն լրիվ իրանց բաներն են ծնողների ընկերությունը հարազատությունը հա շատ հետաքրքիր է իսկապես այդպես է այս անցյալ տարի նախանցյալ տարի մի քանի չի հարսանիքների են մասնակցել դուք իմ լավ ընկերը Հոլանդիայից ամուսնացավ Ամերիկայում ապրող հա ասում որ մենք երկուսով էլ իրար ճանաչում ենք ու Ինչպես ասում են, հայրը չնայած ամբողջ աշխարհում սփռված են, միևնույն ընդամենը 10 միլիոն եք, մեկը մյուսին ճանաչում, հա։ Իմ շատ լավ ընկերոջ Զավենի աղջկա հարսանիքին է եղել, Շանդրեկին էլ ես եմ այստեղ եմ։ Շապանց բարի մարդ։
Շատ լավ, ի վկերոտ Հայկի հարսանիքներ, հենց Տանաթևիկի հետ ամուսնանում, այդ հարսանիքի ժամանակ այդպես էր, ընկերությունը հարսի փեստայի փոքր մասն էին, բայց ծնողների կողմը բավականին շատ էին ու տարբեր երկրներից իդե, դա էլ է կարևոր։ Իսկ դրա վրա է ուզում շեշտ դնել, Destination Wedding այդ հարսանիքները որ կազմակերպվում են, Հայաստան են բերում տարբեր երկրներից հայերի եւ տարբեր երկրներից ոչ հայերի, նրանց ընկերների։ Իսկ դա շատ լուրջ մարքեթինգային քայլ է, որի վրա իսկապես կարելի է աշխատել երկրի մարքեթինգը անում։ Դու նաեւ հետաքրքիր բան ասել քո զգացողությունների ու այդ բանի վրա, հա, ասենք թե սանդղակները վերև ներքև բարձրացնելու վրա, որովհետեւ ես օրինակ մի քիչ վախում եմ այդ հարցը տալու քեզ լինելով տուրիզմի ոլորտի էքսպերտ, մասնագետ 27 տարի տուրիզմի ոլորտում Ամերիկայում, ես մտածում եմ մի քիչ ավելի մասնագիտական ու խիստ աշխարհ գնայի, ինչու եմ այդպես ասում ու լավ է որ այդպեսի դրական մեսեջներ ստացա, դե շատերը դրսից հայերը գալիս են ու սկսում են շատերը ներողություն սխալ եմ ասում, մի մասը գալիս են ու սկսում են փնտրել խնդիրներ Այս վատ էր, սա վատ էր, սա այսպես չկա եւ այլն։ Ու ես իրենց հետ որ խոսում եմ, ասում եմ, իսկ ենթադրենք Ճապոնիայում կար դա, իսկ Չեխիայում կար, իսկ Եգիպտոսում կար եւ այլն, հա, որ սկսում են համեմատության մեջ նայել։ Այ ինչի՞ց է, որ գալիս են ու ակնկալիքները շատ ավելի մեծ են լինում, քանց պետքա լինի, որովհետեւ այդտեղ որոշակի խնդիրներ կա, այդ մարդիկ գնում են ու սկսում են տարածել ինֆորմացիա, որ ինչ որ բան վատ է։ Այդպիսի դեպք գիտեմ, ինձ անուններից մեկը եկել էր ու ինձ պատերազմը գնացեց ինչ ռեստորանում մենյու չկար։ Հա, ասենք լավ չկար, բայց իր մեջ մնացել էր միայն դա։ 10 օր եղել էր 9.5 օրը արտակարգ էր, մի անգամ միտեղ մենյու չէին տվել։ Ու մի 10 հոգու պատմեց, ինչպես ասում են, գող տուրիստը պատմում է 10 հոգու, իսկ դժգոհ տուրիստը 100 հոգու։ Ու 100 հոգի բացա, որ այդ ռեստորանում մենյու չկա։ Այդ բանը ինչպես կարելի է կարգավորել, խոսալ, մեսեջները տալ, որպեսզի այդ տպավորությամբ չգնա։ Արի ես վերցնենք, եթե դու քո ընտանիքի մեջ երեխայիդ ուզում ես դաստիարակես, որ դու միշտ իրան ասես դու վատն ես, վատն է լինելու է, բայց դու իր մեջ երբ որ տեսնում ես մի լավ բան, ու տեսնում ես ինքը լավ արարքար է, դու ավելի ուշադրությունը դարձնում ես այդ լավ արարքի վրա ու դրա հիման վրա ինք ուզում ես որ իր լավերը ավելի շատացնի։ Նույն բանն էլ Հայաստանի վրա է։ Եթե դու տեսնում ես մի լավը, պետք է անպայման բարձրաձայնես։ Ավելի արի ուրիշ բան ասեմ, ընկերներիս ինստիտուտի ընկերներիս մոտ էի, տղան բանակում ծառայում էր եւ քիչ էր մնացել որ հետ վերադառնար, ասում են հիմա ո՞նց է իր ծառայությունը, ո՞նց է գնում, ասում էր դե առաջ մոտավորապես մի 1 տարի, 1.5 տարի առաջ տնից էինք ահագին բան ուղարկում, բայց հիմա կարելի ասել ես մի 6-7 ամիս, 8 ամիսը ոչ մի բան չենք ուղարկում։ Ու ասում էի Վարուժ ջան, բա ինչու՞ չես բարձրաձայնում, շատ լավ է դի բան է, ոչ թե լավ է, գերազանց մի ինչ որ բան է։ Դե ասում է ես իմ, չէ, եթե մի ինչ որ մի լավ բան կա, ու շատ կա այսօրվա դրությամբ Հայաստանում այդ լավ բաները, պետք է անպայման բարձրաձայնվի։ Այո, պետք է չմոռանանք, որ թերություններ կան, բոլոր տեղերը կան։ Այսօրվա դրությամբ այդում ես կոպիտ ասած 5 աստղանի, 4 աստղանի հյուրանոց Եվրոպայի մի որևէ տեղում ինչ որ մի վատ բան կա, քան որ ինի օտարիա դու չես ասում, չէ, երկրորդ անգամ ուղակի լռությամբ չես գնում այդ հյուրանոցը ուրիշն ես էթում։ Իսկ Հայաստանի պարագայում դու իրավունք չունես, եթե լավը կա պետքա բարձրաձայնես, վատի դեպքում էլ ուղակի պետքա մի անգամ ասես, որովհետև դա քոնն է, դու սրտացավ ես, դու ուզում ես, ուրիշ ձև չկա։ Մենք բոլորս միասին պետքա դրան հասնենք։ Դե չի կարող ոչ մի բան փոխվի։ Մի Ամերիկա հայ Նյու Յորքում ապրող հայ, ընդ որում երկրորդ սերունդն էր Նյու Յորքում արդեն ապրում, իրենք Լիբանանից թե Իրանից էին Ամերիկայում արտագաղթել, բայց երկրորդ սերունդն էր, տղան ծնվել էր հենց Նյու Յորքում ու հետաքրքիր բան ասեց, հիմա տպավորվել է 20 տարի առաջ։ Ասեց ուրեմն, երբ որ Նյու Յորքում ես ատամներս լվանում եմ, ջուրը բաց եմ թողում, բայց հենց որ գալիս եմ Հայաստան, այդ լվանու ընթացքում ջուրը փակում եմ, ափսոսում եմ ջուրը, որ հոսի, երբ որ չեմ օգտագործում, հա։ Ասեք շատ հետաքրքիր բան էր, որը տպավորվել է իմ մեջ այդ սրտացավությունը իսկապես, որը շատ կարևոր է մեր հայաստանցիների համար իհարկե։ Հիմա մի կարելի ասել վերջին հարցը,
Երբ կարող են ճամփորդել քո կարծիքով, երբ նորից կսկսվի այդ ճամփորդությունները, երբ կսկսվի թռիչքները, ես երեք տեսա իմ ընկերներից մեկն է Facebook-յան տարածել ինֆորմացիա, որ երկրները երբ են բացում սահմանները, սկսած հունիսի 1-ից մինչև սեպտեմբերի վերջ տարածված է մոտ 70 երկրի ցուցակ է, ու տարբեր երկրներ տարբեր ժամանակահատվածներում տարբեր կանոնակարգերով իհարկե, հա, բացվում են։ Քո կարծիքով երբ նորից սկսենք մտնել գունի մեջ ու փորձենք ճամփորդել։ Ոնց որ մոտավորապես մեկ ամիս առաջ մեր Facebook-յան հաղորդումներում ասեցի, միշտ այդպես համաճարակներից հետո առաջինը, որ մարդիկ ամենաառաջին ուզում են գնան գամբլ անել, գնում են կազինոներ։ Չգիտես ինչու է դա ձևա, երևի մտածում են ինչ որ կորցել են կամ ավելի հոգեկան հանգստություն են ստանում կամ ինչ, ես դրա մեջ չկամ։ Հունիսի 4-ից էլ արդեն իմացան, որ այսօր նորից նյուզերը նայեցին, որ Լաս Վեգասի կազինոները բացվում են։ Թիմ պարկերը շուտով բացվում են, այսօրվանից դե շաբաթ օր է, էլ արդեն կարծես մոլերը եւ խանութները բացված են։ Մեքսիկոյի լողափնյա տեղերը, որ Ամերիկա հայերը կամ ամերիկացիները ուզում են այդքան ավելի ծովափ, մոտ 2 ժամ, 3 ժամ կամ 4.5 ժամ հեռավորության վրա է, հուլիսի 1-ից բոլորը կարելի ասել fully 100% աշխատում են եւ operate են անում։ Այսօրվա դրությամբ նույն ձևի Հավային է, Հավային միշտ ամերիկացիները շատ են, ճիշտ է, մեր մոտից մոտ 5 ժամվա հեռավորության վրա է, բայց ընդունում են, որ ամենասեյֆ, ամենաապահով տեղերից մեկն է եւ հուլիսից նույնպես բաց է։ Հուլիսից գիտեմ, որ դեպի Հայաստան բացի Aeroflot-ից, որովհետեւ հələ որ նորություն չունենք Aeroflot-ի պարագայում, բայց Qatar Airways-ով, Վիեննայի վրայով, Վարշավայի վրայով, Փարիզի վրայով թռիչքները կան։ Այսօր ժողովրդի անհանգստությունը դա է, որ կարանտին լինելու է թե չէ, եթե այսօր մենք հստակ պետք է իմանան կամ իրանք իմանալու են, որ ոչ մի կարանտին չի լինելու հուլիսի 1-ից, գիտեմ, որ արտակարգ դրությունը մինչև հունիս 13 թե 14 երկարացված, եթե ոչ մի կարանտին կարող եմ ասեմ երևի մոտ մի 100-150 հոգանոց ցուցակ ունեմ, որ կանոնած են, որ ասեմ, օքեյ, բաց է, իրանք մենակ սպասում են, որ բաց է, խնդիր չկա, թռնելու ենք, մենակ թռնելու ենք, գնալու ենք, ու սովորաբար, որ միշտ կար մեր մոտ high season, low season, middle season, այս տարի կարծես էդի չի լինելու, որովհետև այս մոտավորապես մարտից մինչև հուլիս չթռած մարդիկ իրանց համար նշանակություն չի ունենալու low season-ը, թե ինչ է, եթե հարմար է լինելու սեպտեմբերին են թռնելու, հոկտեմբերին են թռնելու։ Մարդը ապրում է, մենք ապրելու ենք համաճարակ, չգիտեմ, կորոնավիրուս կոչեցյալի հետ, ապրելու ենք դեռ երկար ժամանակ պետք է ապրենք, ու վակցինը դուրս գա, քանի հոգի վստահ կնեն վակցին ընդունեն կամ վակցին չեն ընդունելու, բայց ամեն դեպքում սրա հետ էլ ենք հարմարվելու, սրա հետ էլ ենք առաջ գնալու, եւ ոնց որ հասկացա մոթանավային ընկերությունները, հյուրանոցները ամեն ինչ անում են, որպեսզի security-ից բացի ունենանք նաև մեր ապահով ավելի կյանքը, ավելի անվնաս լինենք, նույն ձևի էլ բոլորը այսօր մի հստակ զանգված կա, որ պետք է գա Հայաստան, պետք է անպայման գան Հայաստան, սպասում են, որ կոպիտ ասած green light-ը տրվի, որ օքեյ, մենք կարող ենք թռնենք, բանակը կանգնած ուզում է գա։ Շատ լավ, հենց առաջին ինֆորմացիան եղավ, անմիջապես քո հետ կկիսվեմ, որ ասենք այդ կարանտինային պարտադիր պայմանները չկա, ամենայն դեպս մինչև հունիսի 14-ը պարտադիր է դա, հիմա եթե ամեն ինչ բարեհաջող գնա, կարծում եմ հունիսի 1-ից հնարավոր է բաց լինի, շատ օպտիմիստ եմ ես այդ տեսակետից, տեսնենք ինչ իրավիճակ է ստացվում, որովհետև իսկապես այդ կարևոր է ոչ միայն ֆինանսական տեսանկյունից, որով ամեն դեպքում ֆինանսական առումով բոլոր ընկերությունները туриզմի ոլորտի իրաց վնասները կրեցին, այլ կարևոր է նաև հոգեբանական տեսանկյունից, որ ամեն ինչ բացվում է, ինչքան շուտ բացվի, այնքան շուտ կմոռացվի այն մղձավանջը, որ ասենք հիմա գոնե ասենք տիրում է ամբողջ աշխարհում, մասնավորապես Հայաստանում էլ ու Ամերիկայի Միացյալ Նահանգներում էր։ Ես մի քանի ընկերների հետ տարբեր ծայրերում գտնվող ԱՄՆ-ի խոսում եմ, այդտեղ շատ ավելի, ասենց ասած, լավ իմաստով, վատ իմաստով չեմ կարող, շատ ավելի վախեցած են, շատ ավելի զգույշ են, շատ ավելի կանոններին հետևում են։ Մեզ մոտ վատ իմաստով կանոններին չեն հետևում կամ
կարծում եմ, որ չարժե հետևել, ամեն դեպքում այնպես է իրավիճակը, որ բոլորս հուսանք, որ շատ կար ժամանակահատվածում ու այս խնդիրը լուծում կստանա ու 2020 թիվը փաստորեն մտավ պատմության մեջ, էլի, ասենք 1000 տարի հետո հնարավոր է հիշել այդ մասին։ Լավ, Վահիկ ջան, այս նորից ասեմ, որ ես իմ լավ ընկերոջ, իմ լավ գործընկերոջ եւ դասընկերոջ հետ եմ այս պահին զրուցում, այսինքն զրույցը ավարտում ենք, Վահիկը ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Գլենդենում եւ SVH ճամփորդական գրասենյակի հիմնադիրն է, որ 27 տարի արդեն գործում է, խոսեցինք туриզմի մասին։ Ես Coffee Chat-երի շարքը, ինչպես ասել էի, 10-րդից սկսած մի քանի երկրների հետ եմ բարելու։ Առաջինը Բելգիայում սրճարանի մասին խոսեցինք, սրճարանի սեփականատիրոջ, երկրորդը Վահիկի հետ է տուրիստական ոլորտի եւ այդպես շարունակաբար գնալու ենք ու շատ հետաքրքիր է ստացվում, քանի որ ինֆորմացիայի, փորձառության, տպավորությունների, խորհուրդների ուրեմն փոխանակում է լինում։ Վահիկ ջան, քեզ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն Սամվել ջան, ասես որպես ամփոփում։ Okay, քեզ էլ եւ արդեն մոտ 27 տարի բիզնեսի մեջ արի մի հատ գովազդ եմ էլի քեզ, որովհետեւ այդ իմ սիրած բանն է։ Սիրած բանը ես համեստաբար կլռեմ։ Չէ, սիրած բանս, որ ընկերներիս եմ գովազդում, լավ իմաստով եմ ասում, որ իրանց եմ գովազդում, որովհետեւ շատ մեծ լումա ունեն եւ շատ մեծ հաջողությունների են հասել իմ ամերիկահայ ծանոթներին, բարեկամներին, ընկերներին, եթե ուզում եք Հայաստանում ինչ-որ գործ դնեք, ուզում եք ինչ-որ մարքեթինգ անեք, ուզում եք ավելի կոնկրետ իմանաք, թե այդ ոլորտում ինչ կարելի է անել։ Մի մարդ, որ ունի շատ մեծ փորձառություն եւ այսօր 26 տարի, դիմեք Սամվել Գևորգյանին, Business Supporting Center-ին եւ վստահորեն շատ ավելի գոհ ոչ թե գոհ, ձեր նպատակը ճիշտ ուղղության վրա է գնալու։ Դա այսօրվա դրությամբ այս կենտրոնն է, որ հպարտորեն ներկայացնում է իմ ընկերս։ Մյուս բանը բոլորս սպասում ենք, ամեն վարքյան սպասում ենք նորություններին, հույսով կուղարկես, որ երբ որ այդ կարանտինը չի լինելու, մի հատ հսկայական բանակը, որ գա Հայաստան, պետքա կյանքը շարունակվում է, չի կարող, ուրիշ ձև չի կարող լինի, պետքա ապրենք, կարանտինի հետ ենք ապրելու, կորոնավիրուսի հետ ենք ապրելու, տրանսիտով ենք ապրելու, ուղղակի բոլորիդ մաղթում եմ, որ լինեք անվտանգ, ավելի անվնաս, ավելի քիչ դժվար դուրս գանք այս համաճարակից։ Ես էլ եմ կիսում քո հաղթանակները, շատ հուսով եմ, իսկապես շատ արագ կհաղթարեք այս ամենը։ Շնորհակալություն այսօր մեզ հետ լինելու համար, իհարկե այս live stream-ը պահպանվելու է վիդեոն Facebook-ում կարող եք նայել, Վահիկին շնորհակալություն իմ մասին խոսելու համար, մեր ֆորմատից մի քիչ դուրս էր, բայց ամեն դեպքում շնորհակալություն։ Ուրեմն մենք արդեն ավարտում ենք, շատ շնորհակալ եմ, որ մեզ հետևեցիք, հուսով եմ, որ շատ օգտակար էր այս ամենը եւ շատ օգտակար խորհուրդներ եւ ինֆորմացիաներ լսեցիք։ Ձեզ բոլորիդ մաղթում եմ, որպեսզի լինեք առողջ եւ ապահով։ Ձեզ բոլորիդ լավ երեկո եմ ցանկանում։